Ողջույն, սեպտեմբերի 19-ն, ժամը 3-ն, 21 աստիճանը, լավ սառելա։ Ես շենքը, որ ցույց եմ տալի, ես այն շենքն է, որ մեր պատուհանից Արարատը փակել է, ես մյուսը, որը մեր պատուհանից Սամարա չի երևում, ես այն ճանապարհը, որով մենք գնում ենք Զովք և այլն, մեր բակից դուրս ենք գալի, ստեղ սենց ժողովուրդը բակերը սարքել, ապրումա, ես մասում խանութներ կան, տենում եք արևային էլեմենտներ են դրել, դե են կողմով բարձանում ենք, գնում ենք Նասեն և այլն, ես մասեր են, ուրակարույցներ են էլի, այ, ես մեզ կամերը մորացել եմ նկարել է, ես Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցն է, հիմա ասեմ ինչ պատմություն է, հա, ես էլ են մեր ֆուտբոլի նախկին դաշտն է, որը կար, հետո վերացավ, նամակներ գրեցին, որ վերականգնեն, չվերականգնեցին, ես նկարում եմ մեր շենքի 10-րդ հարկից, հիմա գնեմ մյուս պատուհանի մոտ, ուշում ենստեղ, ընդեղից այգին կտենանք։ Ուրեմն ինչի եմ եք ես տեղից նկարում, ես շենքը ժողովրդյան, նախկին նոր կինոյի տեղն է, որ կառուցեցին, հիմա նայեք են հետևում, այգի եկեղեցին է երևում, տենում եք, այո, մեր հարևաններից երկու եղբայր էին մեր երեխեքի, մեծ եղբայրը մեր աղջկանից փոքր, փոքր եղբայրը մեր տղայից մեծ, մի խոսքով մեջտեղն էին ասակով, բայց հիմա երկուսն էլ Հայաստանում չեն, ասեմ մեր բակից շատ-շատերը, որ Հայաստանում չեն, ու ես հիմա նկարելուց պատկերացնեմ, եթե այդ բոլոր երեխաները ստեղ լնեին, այս շենքում լնեին, կարգին տրադիցիաներով շենք կլներ, չէ այս, էլ պատշկամբը ռեմոնտ կարվեր, էլ բակում աշխուժություն կլներ, մեր երիտասարդությունը նստած կլներ, երիտասարդների ընկերություն կշարնակվեր, մի խոսքով… Դե իմ բախտը, հա, բերել է, բայց բակի բախտը հեչ չի բերել, ասեմ էլ ես, մեր բակը ոնց որ արտացոլում է ամբողջ Երևանի վիճակը էլի, այսենց գնացել են, բաղակին անծանոթ մարդիկ են ապրում, իհարկե նոր բնակիչներներ են լավ մարդիկ, բայց այն չի են առաջի, որ նույն ինստիտուտում էինք աշխատում, հա, ու տղաներից մեկը, դե մեկը Մոսկվայում է, մեկը Ամերիկայում է, իհարկե գալիս են ժամանակ առ ժամանակ, ներ չի, որ, բայց դե հասկանում եք, արդեն կապը են չէ, էլի, համարյա որպես հյուր են գալի, ու էլ շատ տխուր է, ամբողջ Երևանով մեկ, ամբողջ Հայաստանով մեկ, Սաշա ջան, խնդրեցիր, նկարեցի, այսա մի հատ մանկապարտեզը գտնենք, որը մեր երեխեքը այցելել են, երևում ես տեղից, հեսա, ես շենքերը շենքն է, պարսկական դմրոցը, հա, որն է, տեղը չոն դեղից, այս կարմիր, կարմիր բանի հետևից ծերի շենքը, մեր ապե անջատեմ հլա ասատ նոր ցուստ, ուրեմն խնդրել է Մոսկվայի եղբայրը, այո, այս մանկապարտեզն է, որը այցելել են բոլոր չորս երեխաները, ռուսական մանկապարտեզը, հիմա պարսկական դպրոցը, ես մի կառույցը իրանք են ավելացրել, պարսիկները, այս ապակիներ, որ երևում է,
Ես մյուսը հայկական մանկապարտեզն է, որտեղ գնում ենք քվեարկում ենք։ Այո։ Դե ստեղ էլ ես հիմա ասեմ, այս աղջիկը, որ գնում է, ասրեցի, ես աստեղից դուրս գիտա, ես աղջիկը, ես մեր աստիճանները, որը դպրոցի գնում բոլոր հետ, ես էլ հիշում եմ, ոնց Աշային օգնում էի, սաղ ձուն էր, հիշում ես ասեի, լավ երիտասարդ, վարշերով ում էր օգնում, իրար բռնվելով գնացինք, մի խոսքով սենց, էլ ինչ ես կարամցիս տամ, ընդեղ սարերն են, մրշու շապատ, մեր բակը խանութը, ուր է մեր բակը խանութը, ես շենքի, թազա սարքվող շենքի են տակի, մեսո� Հա, այսան սրա հետ էր, ես չգիտեի մեր բակակոչվում, հա, ես բարձրահարկը, որ կա, կողքով անցնում ենք, որ միշտ ասմեն են համով, հոտով, պամիդորներ, յաշիկը մի ռուբլի էր, չէ, այսը, լխկաց կեսը, բայց ինչ հոտ ուներ այ մարդ, դու էլ էր առանցերդ մի յաշիկ վեկալում։ Հա, մի տղան իմի ժայլուց ասեցի ստեղա հիմա, կոնքրետ, եսա դե… Արկածիկը? Արկածիկը չէ կգա, չէ, Արկածիկը ստեղա, Սաշանը չէ կգա շուտով, Սաշաջան դե շուտով դու էլ կգաս ես կնա ես էլ է պատուհանեց, բայց ես ամնեն դեպս ես վիզյոն թող կեզ մնա… Հիշատակ, այո, ձեր խոհանոցից, Հիմա ինչ, ութանքամ ասեմ շատ-շատ ապսոս, որ գնացին տղաները, շատ-շատ ապսոս։ Ապսոս, այո։ Իդեպ ես մի բան էլ ասեմ, ինչ-որ այդ մասը լավ չեմ հասկանում, ինձ դուր չի գալի, այդ տենց խիստ օրենքներ, որ այդ ուրուզմա վերադառնա, պետք է ինչ-որ գումարներ մուծի, որ բանակից ազատվի, ընդ որում բավականին մեծ գումարներ են, այդ ամեն ընտանիք չի կարա, ի վիճակի չի ուղակի մուծելու, ու պաստորեն այդ երեխեքը էլի մի առիթա, որ Հայաստանից կտրվեն, էլի, չգիտեմ, այդ օրենքը երևան շոր ինք արձիքով, մի քիչ պետք է մեղմացնել, փոխել կամ ինչ անել, չնայած թող գան կնան ծառա են, ինչ ա եղել, լավ, ես մասը ավարտեցինք։ Մեր տղայիցս մանրամասները կիմանամ օրենքի, ես լավ տեղյակ չեմ։ Գնամ Անահիտին վերցնեմ ու կերևը արդեն։ Հա, սա էլ մեկը սարքել է, չէ ուղակի ասա ես տունը, ես կարմիր մանը, ես էլ իրա հողամասն է։ Այդ մեր բակից մարդա, թե ուրիշ տեղից է չէ։ Որ, հա, մեր շենքի մյուս պատյուզդը, այդ է լիմացունք, դե վերջ։ Սաֆարյան փողոց։ Ողջույն, մոռացել ես, որ ես չեմ ողջունեմ։ Հա, իսկապես, ողջույն Անահիտ ջան, զովքը ավարտեցինք, հիմա գնանք… Ես մեգամոլն է, ընդեղ գրացա շուկա, բայց ժողովուրդ ասեց շուկան փագել են, լմյատ նայենք, հա, այդ ինչ-որ տխուր բանա ահագին, շուկան փագել են, բայց ժողովուրդը որտեղ, եմ որ մենք գնում ենք, դենա փոքր շուկա է, ես Սաֆարյան է, ես ա գրած աշուկա, այչն են թագել չէ ասկացը, ասեցին թագել են շուկան, հեքեզ բան,
Ասին շուկան փագել եմ, հա։ Հա։ Ոչինչ, ուզում եմ տենա ինչ է եղել։ Հա, ասենց փոքր տեղ է մնացել։ Հա։ Ահագին փոքր։ Դա հենց գնամ են հին տեղը տնամ են չէ եղել։ Այն հին տեղը չկա, հա, էլ։ Չէ։ Հա ի՞նչ ա դարը։ Չգիտեք։ Եգնան տենակ են հին է ինչ ա դարը։ Ես շատ փոքր էր, ի՞նչ էր։ Խանութի չեմ ինչ որ։ Փոքր խանութի, սիտի չէ։ Հա։ Դե Ալեքսանյանը սիտիները իրան նա, շուկաները փաստորեն, ես ինչ տարվերեցին է 75 դրամ ու 150 դրամ, խիվոր։ Ի դեպ ասեմ, երկու հատ հոյակապ ձմերուկ ենք կերել ես շաբաթվա ընթացքում, ինչ բուլղարական, ինչ թուրքական, այն մարդ, ընտիր ձմերուկներ, քաղցր, տրզած, մի խոսքով, հա, բայց մի հատ վատ բան եղավ, վերջի ձմերուկը շատ սառը կերա, այնքան համով էր ագահի պես արագարակ կերա, հիմա ինչ-որ բուկս լավ չի, ժողովուրդ, որ վիդեո չեղավ, իմացեք հիվանդացել եմ։ Հա, դիկոմից ասում են փողոցային առևտուրը վերջացրեք, մյուս կողմից շուկան փակում են, հա։ Շնորհակալություն։ Հա, եկանք հասանք։ Հա։ Գրածը համնայն դեպս չկա։ Եկայա դարը, հա։ Մեկամորջ։ Այ, այ, այ։ Հատը եգայց պրոբլեմ չկա, վարձը ստանալու, ես մարդկանցից երևի դժվար առնում, հա։ Բայց ես ինչ ա, ինձ կարտոններով փագել են, ռեմոնտում ա երևի անում։ Vega Home. Ne bella şukaytı jurt. Takura. Են երկու հատ փոքր շուկան, դա ես մեկը, որ նոր մտանք, այդ վաբշե շատ փոքր էր, իսկ այն, որը մենք գնում ենք, դե նա 60-ի է, ինչ-որ պրինցիպը էլի է փոքր, հա։ Ու ձմերը չի աշխատի, նա ցուրտ է այնտեղ, ստեղ լավ էր, էլ է, նոր տարունը տեղից էինք համնան դեպս առնում, հիմա նոր տարուն Վեգայից մեբել կար, էն ինչ ա, Հանդե էլ է շուկա գրած, լանդե գնանք էտ ինչ շուկա է, ստեղ շուկա կա ես, որ գրացա, չգիտես, չէ, ստեղ էլ ա գրած դրա համար,
Արևտրի կյանքը, ասում է, չէ, այդ պալասի մասին է գրած։ Շնորհակալություն։ Այս պալասը խեղ շուկա գրած։ Ստեղ շուկա կա։ Հա։ Որտեղ է։ Այս պալասի հետև է։ Հա, պալասի հետև։ Մտեք պալասը, դուրս եկեք։ Հա, ճիշտ է, մտնեմ պալաս, դուրս գամ։ Հա, դե թե չէ, դա մեր շուկան այնտեղ։ Գնանք նաթ մեր շուկան է։ Մուշտարու աշկով նայենք։ Հա, բայց նա ձմերը չի աշխատի։ Այդ բարզը։ Ցուրտ է, ժողովուրդ։ 21 աստիճան է, բայց որ արև չկա, մի տեսակ տխելավ եկեք ստեղից մտնենք պալաս, կենտրոնական մուտքը ընդեղ է, բայց մեկ աշուկա են կոմից պտի մտնեմ, հա, դա ավ։ Պալասի մի մասը տան շուկա։ Ինչ կլինի որ։ Այս ստեղից դուրս են գալու շուկա։ Այս մեջտեղն է էլի մոտավորապես։ Մինչև այնտեղ գնում է։ Չէ, պրինցիպի կամ փոքր չի, ուրիշ բան, որ ձմեռը տխուր կլինի, չնայած այս տանիքները ոնց որ նոր են, ժողովուրդ կարող ա ստեղ փագեն։ Կարող ա փագելու են շուկան ձմեռվա համար այս մասերը։ Չգիտեմ։ Չէ, ստանիքը նոր չի, պարզվեց սակար շուտվանից, չեմ նկատը։ Մի խոսքը սա չի օգնում ձմերը աշխատելու համար, ստեղ ձմերը չեն աշխատում։ Դե անցած ձմերը մարդ չկար։ Վաբշեմ սենց։ Դրսի առևտուրը շատացնում ենք ու բողոքում ենք, որ դուրս է առևտուրը գնում։ Հենա Անայդը դուրսը կանան չի հառնում։ Այդ սաղըտ ներսից եք, ներսից եք եք է դուրս։ Գիտեմ, գնացի նկարեցի, դուք ընդեղ էիք նստում։ Լտես է, առաջի սեղանը բուր բերեցին ես մարդուն։ Դե ինք ուզում է իրասիտից արնեն երև է, էլի։ Այո։ Են կողքի զովքին էլ փակեցին էլ սիտի երեսից։ Ինչ նա մեր պալասի տնօրենը խոստացիլա, որ տեղավորի, ինքը մարդ կային։ Ոնց է խոստացել, մամայի արև, պապայի արև, թե։ Ինչ է, ինքը խոստացելա, ինքը բանա, շատ մարդ կային այնտեղ։ Կպագի ես շուկան։ Չէ, պալասի շուկան բացվելը, որ մեր մտքին եք աշխատել։ Հա, տենում ենք, այդ քաղաքում սաղորը ման են գալիս, ախ դուրսն են։ Այդ էլ փողոցը առևտուր արգելում են, բողոցը։ Հա, էլի, շուկաներն է փակում են։ Դե ձեզ հաջողություն, դե ձեզ հաջողություն։ Ձեզ հաջողություն և ամենակարևորը համբերություն։ Դե ձեր տղային բարև եք ու մենք գնանք։ Մենք չունենք։ Գնացինք։
Ճիշտ ասած, փալասի տարբերակը լավ չհասկացա։ Ինձ թվաց իմ մտածածով, ես փալասը որ անցնում եմ, ասեցի, այստեղ ինչքան կա, որ առևտուր բան չի գնում, էլի միգուցե միտեղ շուկան դնեմ։ Բայց չէ, ինքը ասաց, այս մեկը։ Ինքը նկատի ուներս բաց շուկան, բայց այս բաց շուկան ձմերը, ճիշտ է, մենք ձմերը շուկայով չենք օգտվում, բայց մարդիկ մեր անգամ մտել ենք դատարկ էր այդ չես շուն նոր տարում բան ընդեղ էին գնում։ Բայց այդ չորեղենը, ջուլիկը հիմա գարնիում է, մենք իրանից էինք միշտ առնում, այստեղ էլ էս ժողովուրդը, որ փակվի ձմերը չլինի, ինչ ենք անել։ Նոր տարին առանց չորեղեն կանցկացնենք։ Մենք հիմա կենտրոն ենք իջնում։ Կենտրոն իջնենք, Անահիտ ջան, ոնց ասես։ Ինձ թվաց թեքվում ես դրա համար զգուշացրեց։ Ես քանի գլխաներ եմ առանց կո հրահանգների թեքվեմ ես կո մենքում։ Ես բոլորը Նանսեն ժողովուրդ ջան, գիտեք արդեն։ Նանսենից թեքվում ենք Նանսեն։ Չմոռանամ ես մի շարքով գնամ, թե չէ էլի պտի հետ գնանք Սիթիները։ Ռուբինյանցով սելանում ենք։ Ռուբինյանց, ցեն հիշում է դրա համար Ադոնց ասեցի։ Ադոնցով բանն է, չէ՞, Երազի փողոցը։ Այո, այո, Երազի փողոցն Ադոնցը։ Ձախից տենում եք մի բոլ կառուցվելը։ Կամանց, կամանց, սնգի պես աճեց։ Ուսենց էլ իրար քիպ կանգնած էլ, չես հասկանում այդ ինչ պրինցիպը։ Սովետի 20 հարգանի շենքեր, հիշում ես։ 20 էր արդեն, թե ավելի քիչ էր։ Հիշում 20 էր, 20 հարգանի շենքեր։ Մտանք քանակեր Զեյթունանից։ Որոշեցիր հաշվես։ 15 հարգանի։ Չէ՞, լավ։ Կամ 15 կամ 16 է ներքևի հարկը ճաշվեց։ Դե մենք կիմանանք գրեմ։ Այստեղ մենք դասատու էր մեր ԳԱՆ-ն էր ապրում շատ, հայերենի դասատու էր, ինչ լեզուն էր գեղեցիկ։ Բայց այդ մեր ընց ինչ չէ պետք ունեն ձեր հայերենի դասատու ինչ։ Դե հենց այդ շենքում էր, դրա համար հիշեց։ Ռուբինյանցով շարնակում ենք, Սևակ փողոցը անցանք, Սիթին անցանք, Ռուբինյանցի ուրվագիծն էլ փոխվեց, տեսնում ես, բարձր շենքը։ Այո։ Չկար տենց բանը։ Կարծեմ հետ է կողքը, թե հետև է էլի չի կար է տենց մենց։ Հա, հերև եմ արդյում։ Ստեղ լույնց ողջունելու տեղը։ Ողջույն Լուլուջան և ամբողջ ձեր ընտանիքին ողջույն։ Ողջույն։ Անիին։ Կանիս նա վեցանց հաճը քնեց։ Արդեն Վահեին երևի պետք է ողջունենք, ճանաչենք, ճանաչում, բայց իրանց ընտանիքի անդամն է ապագա։ Եվ Ժիրայրին։ Ու թեքվենք Դավիթ անհախտ։ Ես այգին էլ ինչ-որ վերանորոգում են, նկատեցիր արդ, մի օր պետք է գալ ես տեղ, նայել ինչ են անում, որ մասն են վերանորոգում։ Հանձնարարականը տվեցիր, հմ։ Դե միասին ենք գարնում ես չէ։ Ես մասերում հատկապես շատ եմ, չէ, շինարարությունները։ Դե ես փողոցը լրիվ գործարանային փողոց էր։ Ստեղ շենքեր բանա չկա են էլ, բնակելի շենքեր։ Չէ, տենց առանձնապես գործարանը ինչ էր, մի հատ են աման չամանի գործարան էին ասում։ Ես գործարան չէր ա, ես տեղ բնակելի շենքեր։ Չէ, բնակելի չէ, ոչ կարող են չէր ինստիտուտ էր։ Հա, հա, են երկու շենքներ հինգ հարգանի, որտեղ Սուրենն էր ապրում։ Այդ բնակելի շենք։ Ու այս մասերը լրիվ բան չկար։
այդ գործարանն է։ Չենք հիշում, այդ լավ։ Այն ստեղ շենքերը հետո կառուցվեցին։ Դե նրանք հետո, բայց ինչի տեղն են կառուցել, ես չեմ հիշում, այդ բարձրահարկերը հերվի։ Ես Զեյթունից Կոմիտաս գնալը դառնում է դժվար գործ, անել։ Հա։ Ես նա այս շենքերից է, գիտես, այսքան որ սարքում են, այն անդեղել է։ Հա, դա նշանակություն իհարկե ունի, համել ժամը լավը չի։ Այս ժամին միշտ ամեն տեղ արդեն հցանում էր։ Հիմա մտածում եմ, ինչ լավ կլներ այդ կենտրոնի տեղը, ստեղից սկսեին տներ սարքել, այն կենտրոնը, իսկ հիմա թարս ստացվեց։ Կենտրոնը լավ բթեցին, այդ բարձրահարկերով, այդ հյուսիսայինով, Պուշկինի փողոցով։ Դե գիտես։ Հետո արդեն բթվեց, այդտեղ չկան, որ եկան հիմա այստեղ են նույն ձևի բթում։ Որովհետև այդ դրսից եկածները մեր քաղաք մենակ կենտրոնում են ուսում, անպայման տուն ունենալ։ Դրա համար էլ այդտենց բթեցին։ Հա, դրեցի։ Ծրագիր չկա։ Ահա, խցանումը ինչ-որ կորավ։ Անեց, ստեղ որ մի հատ տեղ տան կանգնելու էլի։ Ես կուզենայի, գիտես, մի հատ գնա այդ ձախի վրա ես եկեղեցին տենա, ես ինչ ես քան կառուցեցին, ամենից։ Շրջապատեցին եկեղեցին, չորս կողմից նորակառույց շենքերով։ Ու ամենաշատ ինձ դուր չի գալի, որ մեկ էլ մի ճարտարապետ ասում է, դե հաշվի առնելով սեյսմիկությունը և այլն, այդ սխալ է։ Այն նացած ասում են, չէ, լավ հաշված է, ոչ մի բան չկա, բայց Աստված գիտի։ Կոմիտաս, մի հատ հասկանանք ինչ է կատարվում, չէ։ Եկեղեցու մոտ Անահիտը որոշեցինք մեքենայում սպասի։ Հարսանիք է կատարվում, ոնց որ ձեհը։ Կատակ եմ անում, շենքերին ամեզ։ Հա չէ, բայց կատակ չէր, եսա ծաղիկներով մուտքը գեղեցիկ զարդարել են։ Որտեղից սկսենք հասկանալը։ Դու ես բարոքը։ Բավականն էլ արագ կառուցեցին, ասեմ ձեզ։ Ես հա են կողքի կլորնա, են հերվում է, նա արդեն Ազատության պողոտայի վրա է։ Սաս մոտիկից այդքան վախենալու չի, հերվի շատ անդուր է նայվում։ Հելա են կողմն էլ մի հատ գնամ։ Այս լուրջ մոմենտը, այո, այս շատ ափսոս, որ Անահիտը չեկավ։ Եկել եմ մտամ շենքեր նկարեմ, հա։ Երջանի կլինեն։ Գնանք
շենքեր սպահվենք։ Հա, ստեղել են մի հատ սրցան տվել, նայում եք, հետաքրա դա ինչ բարձրություն է նախատեսվում, հելևոր ինչ-որ համեստ կռունկա, մի խոսքով սենց ժողովուրդ, սա են մեկն է իմիջալուց ես ցածրը, որ կա այդ, որ նորը սկսել են, որ գրած էր վարձով է տրվում, դեսե նկարեցի չհասկացա, այդ երևի մի երկու տարի առաջ էր, մինչև հիմա այդ վիճակում է, հարսանիքը իրա դանդաղ ռիթմով շարնակվում է, մտնակ ստեղից մի նոր բան կերևա, հա, աղունիքներ բաստողեցին, հա, որտև նա տղա անցավ վանդակով, դե ստեղից էլ սենց է, ես են, որ վարձով են տալի ձախ կողմը, ես լավա, որ այդքան բարձր չի, գիտեք մի 15 հարգա ամենաշատը, շատ չեք տխրում, չէ, որ աղունիքների բաստողելը չնկարեցի, ամենքը եկեք մոտ, ամենքը կնկարվեն, բայց քամի սկսեց, եկեք ես հնարավորինս ամենքին ցույց տամ, գիտեք չէ ինչի համար, անգամ Սուրբ Աննայի մոտ նկարեցի, պարզվեց ահագին մեր նայողներից բարեկամներ կային, եթե կարանք մարդկանց ուրախացնենք, ինչի չուրախացնենք, ասա ձերով անեն ասում, նամոլ բայ-բայ լել կլել գրոն, նամոլ բայ-բայ լել գրոն կնել կնել, այո, բայ-բայ, ելա տեպի ռեստորանները, Հագնացին։ Ես անգտամ Անայիտին, ես հետները գնամ ռեստորան, հա, թող սպասի Անայիտը։ Համաձայնվեք ստեղից ինչ-որ անդուր է մի տեսակ նայվում էլի։ Երևին է իմ կանգնած տեղից թերեր էլում ես, երևի դրամար էլ ընդեղից, հետքան վախենալու չեր, Նիվան գնաց, քաղաքի երաշտություն ապահովողները, Անայիջան եկել եմ ասեմ, դու նստի մեքենայի մեջ, վճարած է էլի, ինձ հարսանիք, դե ռեստորան հրավիրեցին, ես գնամ մեծ, գնա, ուտեմ խմեմ շուտ գամ, գնացինք, ես շուկան էլ չէ, ասեցին քանդելու են ես հիմա, որ կլնի կոմիտոսինը, ոչ չգիտեմ ինչ են սկսել, սա քանդել մարդկանց փողոտ շպրտել, շուկայական հարաբերություն են, այն մարդ շուկաները չի կարելի փագել, չէ,
Գրախանութները փակեցին մեծ ուսպեխով։ Դե գրախանութը հետ չի մարդ։ Հիմա շուկաներն են փակում, կինոթատրոնները փակեցին։ Այդ սա հետ չանա, այդ այդ երկու-երկա թողեցին մոլերում։ Մի ժամանակ կար գոնե ինչ-որ շաբաթ-կիրակի յարմարկեք էին անում գյուղացիները գալիս էին բաներ։ Հա, Սկասյանի վրա սկիզբը։ Հա։ Հետո գիտես որտեղ կար։ Հենց այդ սիզոնսի վերջում, չէ՞, հիշում ես էլ այդտենց մեծ շուկա էր, որտեղ հիմա կան կայանատեղն այն։ Ափսոս։ Էլ էս շուկան իմ աշունի, չէ՞ գնալ պարզել, քանդում են չեն քանդում։ Պարզել չէ, բայց կարել էր, չպիտեմ ինչ նկարենք, էսա դուրսն են։ Հետո էլ ասում են, չի կարելի բանը փողոցում վաճառք կատարել։ Բա որ սա հենց շպրտել են դուրս, ինչ անեն այդ մարդիկ։ Լայ, դու էլ ասացիր։ Հա, դու էլ էր էդ ասե։ Գան անգամ։ Դե դա լոգիկային, լոգիչնի բան այլ է։ Դրամաբանական։ Այո։ Հեսա տեղ տվեցին։ Միջա ժողովրդին հանել ես փողոցային առողջությունը։ Պետքա տեղ առաջարկեն, հետո սկսեն հանել, թե չէ հենց ինձ հանելը անայտ ինչ-որ հեռախոսով զբաղված էլի։ Են կողմը ես բուտկեքը վերացրել էին, բայց ես կողմը սաղմանացել է։ Շուկան որ փոխվեց ուրիշ բան դարավ, ես մարդիկ էլ կվերանան։ Բայց լավ շենք է, չէ, ափսոսը։ Դե մեր մասիվ շուկան էլ չէ քանդեց, քանդեց այդ մոլը սարքեց, ասեց շուկա կտանք, այն մայլը շուկայից են մարդկանց վրնդեց։ Մոլը շուկաների գրողն է։ Իմի ասը։ Գրացա շուկան բաց է։ Հեսը, խնդրեմ։ Այլի ավանին էլ վերասրեցին, չէ։ Հա։ Դե բայց ավանին ասեն շենք չկար։ Ոնց չկար։ Այս ձևի շենք չկար ավանին։ Զեյթունում կար։ Զեյթունին, այո, այսպիսի շենք էր, բայց ավանում բաց շուկա էր, այդ որ կենթանիներին էին, չէ՞ վաճառում։ Հա, դու աշխատ հիշում ես, որ շենք չկար։ Շատ լավ։ Ասեք երեխեք ջան, ապրիկիխա, հա։ Չարնեն։ Չի հիմա չի։ Բնձոր տարեք, բազուկի թե պետրուշկա, սո։ Հլա շատ կլինի, հետո կարնի։ Սա ժողովրդի դուք։ Է, արդիկ։ Ստեղ ենք ես։ Բայց ես կոմ։ Արդին են։ Հա, ես ստեղ ես։ Ես կոմը շուկա կար, ինչ եղավ։ Շենքը։ Չէ, դուրս է շենքի կողքը։ Հա, մենակ ներսն է հիմա, այլ դուրսը չկա։ Ես չի մնացուս։ Խոսում եմ։ Ինչ են ասում։ Քանդելու են։ Քանդելու են, չէ՞, շուկան պետք է քանդենա շենք։
Մեկը ծրագրային ու մեկը դա ի՞նչ է մարդս, մեծ մարդկանց։ Ինչ արվեն։ Ես մեծ մարդիկ էլի։ Հա, էլի։ Արի, ցուրջան, ցուրեք։ Քանդելու են շուկան, ի՞նչ գիտեք։ Չեք իմանա։ Ես տարի մնալու եք, արդյոք։ Ես տարի մնալու եք։ Արի, ես տարի մնալու եմ։ Հա։ Մեզ ասեմ, մենք բաշխատենք։ Ես տարի մնալու եմ, մինչև դեկտեմբերի 31-ի հալանա։ 30 minutes. Դե որ նեղված են, հա, բարձր հայացքներն էլ։ Բոլորը նույն բանն են խոսում։ Արդեն ուրիշ թեմա չկա, չեմ հասկանում։ Ինչի վերաբերել։ Կյանքի։ Կամսրա կամերա։ Լավ գնացին, դեռ բարձանալու իմաստ չունեն, վերջի անգամ որ նկարեցի նույն տեսարանն հաստատ։ Բայց ինձ թվում է ժողովուրդը շատացել է, որովհետև այս դրսի շուկայից սաղ ընդեղ լցվեցին, էլի։ Հա։ Դե 3 ամիս։ Ինչ, 3 ամիսը դա ի՞նչ է։ Բայց իրանք են դուրս նստած որ։ Դե երևի գումար է պետք ունցել ավելի բարձր։ Լավ, անհետ, ես այդ ռեստորանը չգնացի, բայց հիմա սոված եմ։ Երեկվա պերաշկին հարսանիքը։ Երեկվա պերաշկին լավ էր։ Արի ես մոտիկ աստեղ, գնանք այդ Սասկուրտ։ Գնա։ Ֆուդ, ի՞նչ է, ո՞նց է կոչվում, Նատասա։ Քարկապ եմ ընկել։ Ֆուդ կորտ։ Ասեի շումես ինչ տարածքներ էին մտանք հետ էին ասել։ Այստեղ այդ ուշուբը քարի չգնանք էլի։ Հա։ Հեչ մի մտածի անայի ջան, սաղ կանանց-կանանց կարգի կգա, այս շրջանն էլ, էն էլ։ Դե։ Երկը կգա, բայց շատ տարիներ անց։ Մենք երևի դա չենք տեսնի։ Վերևից կնայենք, լավ։ Վերևից։ Այո։ Սնիգես։ Ա, ընդե ի՞նչ։ Այո։ Հլանդե ի՞նչ կարողա everyday նկարենք, չէ՞։ Երկինք everyday։ Դե որ էլի իրար հետ լինենք կնկարենք։ Հա, բայց ամբերջության մեջ everyday-ը անայի։ Ես food court-ը ոտքով են գնում։ Չէ, չէ, ոտքով գնում։ Բա ու են գնում, այդ մեքենան ուտեղ մնաց։ Հաստատ։ Հաշա։ Ա, լավ, ես միած ստեղից նայենք, չեմ գնա շատ, տենանք ինչքան են բարձացրել, ասում ես ստեղ առևտրի կենտրոն ու մեծ այգի, հա? Այո, այստեղ ես տարածքը, բայց այստեղ, ինչ-որ, այստեղը որն է, խանութ էր, ինչ էր, այստեղ, ու ինչ, ես բլիցի տեղը, մեծ ինչ-որ մեծ տարերով գրած RMV comfort-ներ, հետո ինչ։ Հա, այդ հիշում ես։ Հա։ Հիմա դա ասինքան ընդեղ էլ կար, օրբելի էր։ Դե հետո ինչի՞ չան նշանակում։ Բարձր։ Բայց ինչ ենք նկարում։ Նկարում ենք, ասում ենք, ինչ կար, ինչ չկար, հետո ինչ դարավ։
Մենք լուրջ գործերով ենք զբաղված գլոբալ, ան այդ ինչ ռնդվի։ Այստեղ լավ հիշում եմ, հիշում ես ինչ սիրուն խնձորներ էին վաճառում, է։ Հա։ Բանով, կարզինա ոնց է հայերեն։ Զամբյուղ։ Զամբյուղով, այո։ Այո, բայց ինչ որ մի բան էն չէր այդ խնձորները, այդ չեմ հիշում։ Շատ թանկ էր։ Շատ թանկ էր ու այդքան համով չէր, չէ՞ ոնց որ։ Չեմ հիշում, ինչ մենք առանք թե չէ։ Եթե չեմ հիշում։ Եթե չեմ հիշում։ Լավ։ Մեկ էլ ինձ ասեցին, որ ստեղ ուժեղ հզոր պարկինգներ են լինելու։ Հերա են, մի հատ կլոր բան բարձացել է երևում աչէ։ Այնը։ Հա, դե ես ես պրոյեկտը տեսել եմ, Facebook-ում տեղադրել եմ։ Հա, հողարակ ես։ Թե Երևան քաղաքապետարանը։ Ստե տեղադրեն, Facebook-ում են տեղադրում, այլ։ Տեղադրաված էր։ Դե լավ, այս ժողովրդին գոնե կարգին տեսարան արդեն ունենա, որտև այգել է լինելու շուրջը, արդեն բարելավված տարածք կլինի, թե չէ ինչ էր։ Գնացինք դեպի Սասֆուտ կորտ։ Հա, տենց որոշեցիր, տանը չես ուզում ուտես, հա։ Չէ, մեկ էլ գնանք, ես սոված քաշտած մեր առևտուրը։ Հա, իշկապես է, բագաժնիկը լիքն է։ Հա, հետո էլ ես տեղադրեմ, դե լավ։ Հա, գնանք շուտ ուտենք, հետո դու հանգիս։ Կամանց, կամանց սույլացա էլի։ Հետ ոչինչ, ժամանակավոր բան է, անցնի։ Still home. Մենք դեռ ժամ չունենք առնելու։ Չէ։ Այն ժամանակ, որ գործում էի, կարել էր թելեր նայել, էդ էլ չեմ անում։ Ինչու՞, չգիտեմ, խին չեբուրեք վեկալան, բայց լավ ուռած ան էդ։ Գիտես, ես վերջի անգամ Սովափում եմ կերել եմ, չէ, բաբոտ ասյայի տան, իմ տանի տան։ Ես կարտոֆիլով է երկատ, ես մեկ ինչով ես, ներբ երշիկով, շատ լուրբ երշիկով։ Ինչքան վճարեցիք, երկու հատ ես ենց տան զուրի դեպ։ 2700 դրամ։ 2700 դրամ, ժողովուրդ ջան, հիմա տենանք չգիտենք, կյանքը ցույց կտան։ Ստեղ էլ սենց կոնտինգենտ, անայտը դուրսը հրաժարվեց նստին, ասեց ծուրը։ Այս հերթից լավ պրծանք, անայտ, հել ինչ հերթա։ Սյով։ Երանք, կշտացանք, շնորհակալ ենք ես տնից, չեբուրեկը, բայց ընտիր էր ժողովուրդ, ենին վերջի կերածը Սոչիում խլան բան էր, նախ ճրճրան էր, չգիտեմ ինձ էր, այդ շատ համեղ էր, ինքը մի քիչ մնումա փափկում է, իսկ սա շատ լավ էր։ Այդ կողքերը չէ, ինչ լավ չրճռում էր։ Ամբողջ ինքը դեծ է։ Ապրեն, տենում ես, մասնագետներ են, էլի, աշխատում։ Դե վերջ, հայր ջան, լավ մնաք։ Ստես ջան ձեզ։ Տեսակ, Երևանը տարբեր է, էլի, շատ վատը կա, շատ լավը կա, ոնց էր։ Այո, ոնց որ բոլորը աշխարում, ամեն ինչը։ Ասա, հե, ասա։
Ես ժամը պիգժամա էլի, ոնց որ մեքենաների են ինձ հերթերի ժողովուրդներ, ժողովրդի հերթերը։ Ես որ խաչմերը գնա։ Գրիբայեդով։ Ես մեկը։ Եվ Կոմիտաս։ Կոմիտաս։ Է, ամեն անգամ մեր Անայդային եմ հիշում ստեղ։ Գրիբայեդովի վրա։ Ընդեղ էլ Գրիբայեդովն է։ Այո։ Ինչքան լավ մարդիկ գնացին այ մարդ։ Բացել է լիքը լավ մարդ մնացել է, անա այդ կարելի ապրել։ Ժողովուրդ ջան, լավ մնաք։ Միշտ առողջ, ուտում ես բախեցոր։ Տիլյաշկա եք ձեր։ Այ այն բանով։ Սամակատա։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Առողջություն բոլորին, խաղաղություն։ Իսկով հիմա ճաշում է կամ ընտրիք է անում, բարի ախոշակ։ Այդ խե հիշեցիս։ Դե մենք կերանք, այդ էլ հիշեցիս։